Հարությունյան, նախ կուզենամ նշեք, թե ովքեր էին պատվիրատուները, ի նկատի ունեմ գիտական որ ինստիտուտներ պատվիրել այս ծրագիրը։ Ես գիտեմ, որ գիտական հանրույթը կարծես երկու մասի է բաժանվել։ Մի հատվածը Ռադիկ Մարտիրոսյանի գլխավորությամբ, եթե չեմ սխալվում, անցյալ շաբաթ քննարկել էր և դեմ նամակ էր ուղարկել վարչապետին։ Ես տեղյակ չեմ, որ Ռադիկ Մարտիրոսյան դեմ նամակ ուղարկել է վարչապետին, որտեղ Ռադիկ Մարտիրոսյանը այս Kendall հիմնադրամի հոգաբարձրների խորհրդի անդամ է, բացառում է, որ նա նամակ ուղարկացել է վարչապետին։ Ինչ վերաբերում է դեմ կամ կողմ լինելուն, արագաչների ստեղծման պատմության մեջ նման դեպքեր շատ-շատ են եղել, բոլոր արագացիչները, որոնք ստեղծվել են երրորդ սերունդի և երկրորդ սերունդի և հետագա սերունդի արագացիչները, հույս ունեմ նույնպես, միշտ ունեցել են և դեմ, և կողմեր։ Տարբեր ձևերով է սա բացատրում։ Գիտնականների մոտ կա փոխադարձ խանդ, ասենք օրիգինալ ժամանակի ծրագրերի առաջարկելու տեսանկյունից։ Որոշ մարդիկ չեն հավատում, բոլոր արագացիչների մոտ էլ էսի բաներ եղել, այնպես որ ես նորմալ եմ ընդունում, որ կարող են լինել դեմ մարդիկ և կողմ նույնպես։ Այնուամենայնիվ, համենայն դեպս 3-4 տարի առաջ երևի ոչ ոք չէր հավատա, որ մենք ունենանք գոնե այս արյալը, սա առանձին վերսացինք, արդեն ունիկալ սարքավորում է և հույս ունեմ, որ մեծ ներդրում է ունենալու, հատկապես բնական գիտությունների ոլորտում Հայաստանի Հանրապետությունում։ Այնպես որ պեսիմիստները թողնեն անպեսիմիստներ, եթե ցանկալի կլինի, որ դառնան օպտիմիստ հետագայում այս բոլոր բաները նայելով, այնպես որ ես նորմալ եմ ընկալում։ Պարոն Հարությունյան, արդյունավետության տեսակետից ի՞նչ գիտական փորձեր, հետազոտություններ է հնարավոր անել արյալի միջոցով։ Արդյունավետության տեսանկյունից խոսելը դեռ վաղ է։ Բոլոր արագացիչները անցնում են որոշակի փորձաշրջան, հետագայում նոր կամաց-կամաց ուրեմն մտնում են հունի մեջ։ Սա նույնպես որոշակի փորձաշրջան կանցնի, կմտնի հունի մեջ, ես հույս ունեմ, որ սա կունենա ռեգիոնալ նշանակություն, այսինքն կլինի օգտակար ոչ միայն մեր հետազոտողների համար, այլ նաև ռեգիոնալ ծրագրեր կիրականացվեն։ Ավելին ասեմ, մեծ արագացիչի պատրաստ լինելու պարագայում, Kendall-ի մասին է խոսքը, մենք գերմանական արագացիչային կենտրոնի հետ ունենք պայմանավորվածություն և համաձայնագիր ունենք, որ եվրոպական պատվերների մի մասը պետք է արվի Հայաստանում։ Այնպես որ արագացիչը մշտապես աշխատելու է, նա կանգ չի առնելու, այդ պեսիմիզմը, որ ով է աշխատելու վրան, ես չեմ կարծում։ Հետազոտությունն է հնարավոր։ Բազմաթիվ, որոնք վերաբերում են և կենսաբանությանը, և նյութագիտությանը, քիմիական ուսումնասիրություններ կլինեն, հատկապես բնական գիտությունների ոլորտում բազմաթիվ ուսումնասիրություններ ենք ենթադրում։ Ավելին ասեմ, մենք արդեն մրցույթ ենք հայտարել այս տարի, 5 ծրագիր ֆինանսավորենք, որոնք իրականացվել է արյալի վրա, և դա կլինի սկիզբը, մեծ աշխատանքների սկիզբը կլինի։ Թափանցիկություն այդ մրցույթի որքան։ Թափանցիկությունը սայթում դրված է, ցանկացած մարդ կարող է մտնել նայել։ Մենք բացարձակ թափանցիկ ենք աշխատում, թաքցնելու ոչինչ ունենք, սա բոլորի համար է, ոչ միայն Kendall Institute, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության բոլոր հետազոտական հիմնարկների համար է։ Ովքեր կցանկանան և կարաճարակեն խելոք ծրագրեր, կարող են գալ այստեղ։ Պարոն Հարությունյան, այսօր փաստորեն կառավարությունը իշխանությունից է, ովքեր էլիտան մեր, այսպես ասած, քաղաքական անտարբեր էր, այսօր չկար ոչ վարչապետը, ոչ նախարարները, չի ստացվում, որ անտարբեր են գիտության։ Ուրեմն նախ ասեմ, որ հոգաբարձրների խորհրդի պատվավոր նախագահ Հայաստանի Հանրապետության նախագահն է Սերժ Սարգսյանը։ Հրավեր եղել է նրան։ Հրավեր չի եղել, որովհետև մենք նոյեմբերին պետք է բացենք նաև 2 նոր լաբորատորիաներ և ընդհանուր բացմանը Հանրապետության նախագահ անպայման ներկա կլինի։ Սա արագացիչի բացումն էր, ոչ թե լաբորատորիաների բացումը, հասկանում եք, տարբերություն կա։ Իսկ կառավարությունը մշտապես ուշադրության կենտրոնում եղել, ավելին մենք ունենք կառավարական հանձնաժողով վարչապետի գլխավորությամբ, որը կոչվում է, ուրեմն, Kendall նախագծի համակարգող խորհուրդ, որը ղեկավարում է վարչապետը։ Նախորդ վարչապետը գիտելիքահեն հասարակություն էր փորձում, հա, երկիր էր փորձում ստեղծել, չստացվեց մեծ հաշվով, այս վարչապետին արդյոք կստացվի, կհաջողի դա, ի նկատի ունեմ Տիգրան Սարգսյանը շատ ավելի էր, հա, խորացած գիտության մեջ։ Գիտեք ինչ, ստացվեց կամ չստացվեց է, դա ժամանակի խնդիր է։ Ես կարծում եմ, որ Հայաստանը հսկայական պոտենցիալ ունի գիտական և դեռ ոչ բոլորն ենք մենք օգտագործում։
Եվ դա մենք ապացել ենք հատկապես վերջին մի քանի տարիները։ Մենք ռեգիոնում շատ-շատ պարամետրերով գիտաչապական ռեգիոնի երկրներում առաջատարներից ենք։ Այնպես որ ամեն ինչ գումարների մեջ է, մեծ գումարների պարագայում մենք կարող ենք ունենալ շատ լուրջ հաջողություններ։ Որքան ֆինանս է տրամադրվել, բյուջեն ինչքան էր կազմել Արագաչա։ Մասը նվիրատվություններ եթե։ Մասը չէ, 90% նվիրատվություններ եղել։ Տարբեր էքսպերտների գնահատականներով սա գնահատվում է մոտավորապես 20 միլիոն եվրո այս լաբորատորիան։ Հայաստանի Հանրապետությունը ծախսել է մոտ 1 միլիոն դոլար։ Մնացածը մեր եվրոպացի կոլեգաներն են օգնել մեզ։